Գերմանական Audi ընկերությունը թարմացրել է իր դրոշակագիր մոդելը՝ A8 ներկայացուցչական լուքսեդանը։ 4 տարվա արտադրական կյանքից հետո պլանային facelift-ը որոշ շտկումներ է իրականացրել մեքենայի արտաքինի մեջ, ավելի պատկառելի դարձնելով նրան։ Audi A8-ի ներկա մոդելը գերմանական Magnishin ներկայացուցչական սեդանի 4 սերունդն է, որն ասպարեզ է հանվել 2017 թվականի ամռանը Audi Summit փառատոնի ժամանակ, որից հետո սեպտեմբերին Ֆրանկֆուրտի ավտոսալոնում։ Այժմյան թարմացումը վերաբերում է հիմնականում արտաքինին, հատկապես առաջնամասի ձևավորմանը։ Նոր առաջնամասի վերաիմաստավորումը դրոշակագիր մոդելին հաղորդել է էլ ավելի պատկառելի տեսք, արտահայտված փոփոխված դիզայնի լուսարձակներով, ռադիատորի կողարկիչի նոր գծագրության վանդակաճաղով և վերափոխված բամպերով։ Ներքևում հատված և ավեցին նմանված լուսարձակները բոլորովին նոր տեխնոլոգիայով, թվային մատրիցայով լուսադիոդային են, 1.3 միլիոն միկրոհայելիներով, որոնք կարող են նշաններ կամ հուշումներ պատկերել ճանապարհին։ Single frame անվանումով հայտնի ռադիատորի քողարկիչը այժմ հորիզոնական քրոմապատ գծերի փոխարեն ստացել է ուղղահայաց տեղադրության լատինական փոքրիկ L-տառը հիշեցնող դետալներով ձևավորում։ Ինքը ռադիատորի քողարկիչ վանդակաճաղը պահպանել է իր գերիշխող տեսքը, որը բամպերի նոր գծագրության քրոմապատ դետալների հետ ավելի պատկառազդու տեսք է ստացել նախկինի համեմատությամբ։ Գողից միանշանակ ճանաչելի Audi-ի ֆիրմային ոճաբանությունը պահպանվել է բնորոշ ներդաշնակ սիլուետով, քրոմով շրջանակված կողային ապակեպատման հետևի փոքրիկ չբացվող պեղկով և համեմատաբար կարճ հետնամասով։ Հետնամասում առանձին դետալների միասնություն և ներդաշնակ պատկեր է։ Մեղմ և թեթև ձևավորմամբ օրգանական լուսադիոդային OLED տեխնոլոգիայով կանգազդանշանները միահյուսվել են իրար 1.5-ի մեջ և առաջարկում են 2 լուսապատկերներ։ Ներքևում նույնպես միասնական դետալ է, արտանետող համակարգի քողարկված նեղ և ձգված իմիտացիոն անցքերը իրար են կապվել քրոմապատ գծով, որը միասնական կանգազդանշանների ողջ լայնքով ձգվող քրոմապատ գծի հետ ընդհանուր առմամբ մեղմ և թեթև հետնամասին հաղորդում է որոշակի պատկառելություն և տոնականություն։ Առաջարկվող 6 նոր գծագրության արմիների չափսը 18 դյույմից հասնում է մինչև 21-ի։ Արմացված Audi A8-ը ներկայացվում է միանգամից 2 տարբերակով՝ բազային, որի երկարությունը հավասար է 5 մետր 19 սանտիմետրի և 13 սանտիմետրով երկարացված տարբերակով, որը մատնանշում է Audi A8L հապավումով։ Արմացված Audi սալոնում համարյա փոփոխություններ չկան։ Միայն փոքրիկ դետալների մեջ կարելի է տարբերություններ գտնել, սակայն առաջարկվում են ձևավորման նոր գույներ և նյութեր, ինչպես միկրոֆիբր արհեստական թավշակաշին։ Առջևի տորպեդոն այստեղ 1 միասնական հարթվահանակ է սալոնի ողջ լայնքով, որը միայն ղեկանիվի հետևում է բարձրանում, ստեղծելով տանիք վիրտուալ կոկպիտի համար։ Տեղեկատվաժամանցային MIB3 համակարգի ղեկավարումն իրականացվում է հպումային կոճակներով, սակայն ընկալման որևէ խնդիր չկա, քանի որ ստեղները ֆիզիկապես զգացվում են և հաճելի ծլնգոցով ազդարարում, որ հրահանգը կատարված է։ Ոչ պակաս այժմեական են նաև հետևի նստատեղին, հատկապես երկարացված տարբերակում, որտեղ ամենաբազմազան կարգավորումներով շքեղ նստատեղում կարելի է մեկնել նաև ոտքերը և հարմարավետ տեղավորել առաջ գնացող առջևի նստատեղի թիկնակից բացվող ոտնահարթակին, որն առաջարկում է նաև ոտքերի մերսում։
առանձին մի շարժական tablet թույլ է տալիս եթե ում նստողին, որը շատ դեպքերում հենց մեքենայատերն է, ինքնուրույն օգտվել մեքենայի կողմից առաջարկվող բոլոր օժանդակ հարմարություններից, ինչպես նաև օգտագործել այն որպես առանձին հեռախոս կամ tablet. Հետևի նստատեղին առաջարկվում են նաև անհատական լուսավորման բազմաթիվ կարգավորումներ. Ներկայացուցչական սեդանի էլեկտրամեխանիկական կախոցները ճանապարհային անարդությունները կլանելու, ոլորաններին ճոճկը չզոկացնելու և սալոնում տատանումները վերացնելու նոր նշաձող են հաստատում։ Audi Auto հնարավորություն ունի սմարթֆոնի հավելվածի միջոցով հեռակառավարմամբ կայանվել գարաժում կամ ինքնուրույն կայանվել կայանատեղիում կամ այլ ոչ այնքան հարմար տեղերում, ուր դժվար է կայանվել և մեքենայից դուրս գալ։ Դարմացված Audi Auto պահպանել է իր շարժիչային գաման համարյա նույնությամբ։ Առայժմ խոսում է բենզինային 6 մխոցային վեհաձև 3 լիտր աշխատանքային ծավալով տուրբինային շարժիչի մասին TFSI տեխնոլոգիայով 340 ձիաուշազորությամբ և 500 նյութոնմետր քարշով։ Ինչպես նաև 4 լիտր աշխատանքային ծավալով երկտուրբինային V8-ի մասին, որն ունի 460 ձիաուշազորություն և 660 նյութոնմետր քարշ։ Այս շարժիչով Audi S8 տարբերակը զարգացնում է 571 ձիաուշազորություն և 800 նյութոնմետր քարշ և 100 կմ/ժ արագությանը հասնում 3.8 վայրկյանում։ Ինչ վերաբերում է դիզելային V6-ին և 462 ձիաուժանոց հիբրիդային տարբերակին, ապա դրանք կհայտնվեն ավելի ուշ։ Ինչպես դիզելային V8-ի, այնպես էլ WLZF 12 մխոցային բենզինային շարժիչի մասին խոսք չկա, նույնիսկ չինական շուկայի համար առաջարկվող Audi A8 Horch տարբերակի համար, որը ենթադրվում էր որպես պատասխան Mercedes Maybach-ին։ Բոլոր տարբերակներն էլ աշխատում են 8 աստիճանով ավտոմատ փոխանցումատուպով և 48 վոլտանոց ստարտեր գեներատորով։ Նոր Audi A8-ի գինը գերմանական շուկայում սկսում է 99.500 եվրոյից։